Գորիսը վերածվել է շինհրապարակի, քաղաքի ամենանկյունում վերանորոգման աշխատանքներ են, վերակառուցված Արտաշեսյան փողոցի և խաղահրապարակի բացումն է։ Խաղալու եմ, սխանու եմ, այդպես էլ ինչ։ Գիտես ով ասարքել սա։ Աստուծո աչի օրհնության։ Պապա, խաղացել ես։ Փողոցը ծայրամասերում է, բնակիչները կատակով են ասում ճշմարտությունը, վերջին անգամ հարթ ասֆալտով քայլել էին 30 տարի առաջ։ Հյուսիսային փողոցը, պատկերացնում եք դուք, այն մակարդակն է արդեն։ Այս գեղեցկությունը Արուշանյանի շնորհքն է, ինքը խոստացավ, որ մեր փողոցը կգեղեցկացնի, ինքը իր խոստումի տեր եղավ։ Մեր փողոցը ստացավ փողոցի տեսք, հիմա մենք վայելում ենք մարդավայել ձևով, երեխաները դուրս են գալիս, գնում են խաղահրապարակ, այնտեղ ահագին աշխուժություն է տիրում, մենք զգում ենք, որ իրոք մենք ապրում ենք։ Ես հիացած եմ մեր Գորիս քաղաքով, պարոն Արուշանյանից հետո շատ-շատ սիրունացել է մեր քաղաքը, մտնում ենք հրապարակ, ուղակի հիանում ենք։ Թաղամասը նորոգվել է համայնք պետություն գործակցության արդյունքում, ֆինանսական ներդրումների 55%-ը տրամադրել է Գորիսի քաղաքապետարանը, վերակառուցվում է եւս 5 թաղամաս։ Սա մի փուլն է, երկրորդ փուլով էլ մնացած այս հարակից տարածքները, որը դուք տեսնում եք, որոնք դեռ պետք է կառուցվեն, դրա նախագիծը նույնպես արված է։ Քաղաքի ծայրամասային թաղամասերը բոլորը պետք է առաջնային տենց ծայրամասային թաղամասերը բարեկարգվեն։ Նույն սկզբունքով 5 տարի աշխատում ենք եւ շարունակելու ենք նույն տրամաբանությամբ աշխատել։ Համայնքային իշխանությունը ցանկանում է քաղաքի պատմական կենտրոնի տեսքը վերականգնել։ Թաղամասերից երկուսը կոչելու են Մխիթար Սպարապետի եւ Դավիթ Բեկի անուններով։ Արուշանյանն ասում է, խնդիր ունեն ներքին туриզմը զարգացնելու։ Գորիսում թշնամուց վախենալու առիթ չկա, քաղաքապետը ամուր լինելու կոչ է անում։ Մեր հասարակության մոտ կա ծրումբռնում, որ Գորիս կամ առասարակությունը կացելու ժամանակ պարտադիր պետք է թշնամու պոստերով անցնեն, այդպիսի բան չկա, ես բոլորին հրավիրում եմ, այստեղ անվտանգ է, այստեղ ամեն բան շատ ավելի լավ է, քան Հայաստանի մեկ այլ մարզում, որ հերվից թվացյալ երևում է, ամեն բան նորմալ է, կարգին է, մարդիկ կարող են գալ, բոլոր պայմանները կան, ստեղծված են, մենք էլ հյուրասեր ժողովուրդ ենք, մեծ սիրով կընդունենք մեր հյուրերը։ Քիչ հետո, որ մենք բոլորը պետք է գնանք Շուրնով գյուղ, բնակարանները, որոնք առուցվել են, մի քանի մետր է հեռու թշնամուց, բայց մարդիկ մարտական են, ոգին տեղնա եւ պետք է կանգնած մնանք մինչեւ վերջ, մինչեւ Արցախի ազատագրում։ Թշնամուց վաղ չկա անգամ ադրբեջանական հենակետերով կիսված Շուրնուխում, ավելին այստեղ քեֆ ուրախություն է։ Գորիսի համայնքապետարանի վերակառուցած բնակելի շենքում նորամուտ է, 4 բազմազավակ ընտանիք տանիք ունեցավ։ Շնորհավորում ենք, առողջ վայելեք։ Թուրքից ինչի վախեք, հայ-թուրքից չպիտի վախեք։ Այս տղային ընջարանի պատուհանը նայում է ուղիղ ադրբեջանական հենակետերին, մի քանի քայլային կողմ թշնամուզինված ուժերն են, չհանձնվողներից է, մտածելու բան չունի, տունը մտովի արդեն կահավորել է։ Այստեղ բանն եմ դնում, գազիլով եմ դնում, այս կողմը կարավատ։ Շնորհավոր, ախպերս, շնորհավորինի, օջախը չեն ինի, աստված օրհնի, բալեկի։ Տուն ստացած 3 ընտանիքներում 3-4-ական երեխա են մեծանում, մեկ բնակարան էլ Արցախից տեղահանված ընտանիքի համար է։ Ես վախենալու ոչ մի բան չունեմ, թող իրանք մեզնից վախենան, որովհետև մեզ նման հայ մարդիկ պիտի ապրեն հենց սահմանի վրա, որ իրանք մեզանից վախենան, որ իմանան մենք չենք վախենում իրանցից երբեք։ Միջազգային կազմակերպությունների միջոցով շենքում բացվել են նաև մանկական զարգացման և երիտասարդական կենտրոններ։ Շուրնուխում օրը տոնական է, մինչև ուշ երեկո ադրբեջանցիների քթի տակ հնչում են հայկական ժողովրդական երգնուպարը, տարածվում Սյունիքի ավանդական ուտեստների անուշահոտությունը։ Լիա Սարգսյան, Հայկ Սուքիասյան, Երկիրն այսօր։